Բարիրեք սիրելի հեռուստատեսողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում Փարոս հեռուստացրագիրն է, արդեն վերադարձել ենք բոլորս հանգստից եւ արդեն սկսվեց նոր եթերաշրջանը։ Պետք է ասեմ, որ ովքեր որ ցանկանում են դիտել մեզ, բայց չունեն Horizon հեռուստակայանը, կարող եք այցելել horizonarmenian.tv.com եւ այնտեղ ուրեմն ուղիղ եթերով դիտել մեզ։ Հարգարժան լսարան, այսու հետ ուրեմն երկու շաբթի եւ ուրբաթ օրերը երեկոյան ժամը 7-ին պետք է այցելենք ձեր տուն եւ կիսվենք ձեր հետ հայությանը եւ Հայաստանին հուզող խնդիրների շուրջ։ Ովքեր որ փախցրել են կամ չեն դիտել, այս ծրագրերը կարող եք այցելել horizonarmenian.tv.com կայքերը կամ ուղղակի Facebook-յան իմ էջի վրա, ինչպես նաեւ ռադիո հայկի միջոցով կարող եք լսել, ովքեր որ ռադիոների ուրեմն մոտ են։ Աշխատանքի բերումով շփվում եմ ձեզ հետ, ինչպես նաև հասարակական գործունեության շրջանակներում շփվում եմ ձեզ հետ եւ կան խնդիրներ հատկապես Արցախի հիմնախնդրի հետ կապված, կան հարցեր, որոնք որ հարցական են մնացել ձեզ մոտ, որոշեցինք այսօր ուրեմն անդրադառնալ Արցախի թեմային եւ տարածաշրջանի առհասարակ։ Այդ կապակցությամբ այսօրվա Փարոսի հյուրն ենք հրավիրել պատմական գիտությունների դոկտոր Կարապետ Մոմջյանին եւ փորձենք այսօր լուսաբանել մի քանի հարցերի բարձրազանել մի քանի հարցեր եւ ստանալ պատասխաններ ուրեմն պատմական գիտությունների դոկտորից։ Բարյուր, բարև Մոմջյան, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերք ընդունելու համար։ Անգեր Կարապետ, մեր ժողովուրդը ունի մի քանի հարցեր, որոնք լուսաբանված չեն, որովհետեւ խճճված են։ Միգուցե քաղաքական գործիչները կամ դիվանագետները իրենց համար պարզ են, բայց եւ անպես մեր սովորական ռամիկ ժողովրդի համար այդքան էլ պարզ չի, որովհետեւ շատ խճճված են կրկնում են, հատկապես Արցախի հիմնախնդիրը, հատկապես Արցախի ժողովրդի ուրեմն ցանկությունները, Հայաստանում ապրող հայության ցանկությունները, ինչպես նաեւ Սփյուռքում ապրող հայության ցանկությունները։ Արցախի իշխանությանը թույլ չեն տալիս մասնակցի Արցախի ուրեմն ժողովրդի ճակատագրի հարցերում դնորինմանը։ Չգիտեմ, դա այդպես իրականում պետք է լինի, թե իրականում թույլ չեն տալիս հարցերից մեկը հարցերից հարցնել սա էր։ Ինչու՞ մինչ օրս Արցախի իշխանությունները մասնակից չեն դառնում ուրեմն բանակցություններին, որը որ կապված է Արցախի տարածաշրջանի ինչպես նաև ժողովրդի ճակատագիրը։ Գիտեմ, որ մեր ժամանակը թանկ է, Բալաբեկ, այդպեվաբար պիտի փորձեմ շատ կարճ պատասխաններ տալ, որպեսզի կարողանանք բոլոր հարցումներուն ալ հասնել։ Կալով այն հարցին, որ դրիր, հիմա գիտեք, միջազգային քաղաքականության մեջ բանակցային գործընթաց, ովևէ մեկ բանակցային գործընթաց, գենթատրե երկու լիիրավ գողմերու մասնակցությունը բանակցություններու, սա նշանակե որ մասնակցող գողմը պետք է լա միջազգային ճանաչում ունեցող պետություն, ազգ պետություն, հետևաբար դե ֆակտո եւ դե յուրե ջալծված պետություններն են, որ գրնան բանակցային հարաբերություններու մեջ մտնել եւ համաձայնագրեր ստորագրել, որոնք միջազգային համաձայնագրեր կգոչվին, եւ որ երկու պետություն պետություններ կգնքեն նման համաձայնագիրները կամ բանակցություններ կվարեն հասնելու համար համաձայնագրի։ Մեզի համար Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը, Լեռնային Արցախի հարցը, ասենք Լեռնային Պարաշեմ ուզեր կորզածել, որովհետև այսօր ասպարակային քիչ մը խնդրահարույց է, քիչ հետ կգբացադրենք դերևս։ Խնդիրը ադիգա է, որ Արցախը դագավին լիիրավ ճանաչում միջազգային չէ ստացած իբրև pedagogical միավոր։ Դեֆեկտո ճանաչում ունի, որովհետև արդեն ինքը քերիշխան է իր հողին վրա, ուրգաբրի ժողովուրդ եւ գա pedagogical, սակայն որովհետեւ դե յուրե ճանաչում չունի միջազգային կետի վրա, հետեւաբար problem գծակի եւ որ բանակցային բանի մեջ պիտի մտնի, հարաբերության մեջ պիտի մտնի, ասպես կոչված դե յուրե ջանցված երկրի մեջ,
voras parakayin bidla Azerbaijan-a, vorovhetev mer hartsa Azerbaijan-i yev Qarapaghi michev e. Sagayn nagadi unenalov asparakan, yes kgarzem vor oren yev nayev nagadi unenalov ayn mashtapu vormov Hayastan-a der kravadze ais hartsi meche, himnagani mech panaktsayin haraperut'una koyatsav Hayastan-Azerbaijan arantskin vra. Եվ Ղարաբաղը շատ հավանաբար թիդորդի բան դրվեցավ իրեն որոշ բարականերու, իսկ որոշ բարականերույալ երբեք արի չի դրվեցավ, որ Ղարաբաղի կառավարությունը ինքը ներգաղելա բանակցային միավորին և իբրև լիիրավ գոմ մասնակցի այդ բանակցություններուն։ Հետևաբար հարցը քիչ մը տեխնիկալ է, ինչպես կսեն, և կվերապերի միջազգային քաղաքականության նորմերուն, ինչպես որ բացադրեցին։ Փորձենք վերհիշել 93-94 թվականները, երբ զինադադար կնքվեց։ Ադրբեջանը զինադադար կնքեց Արցախի հետ, թե Հայաստանի հետ։ Հայաստանի հետ։ Հայաստանի հետ։ Շատ բարի։ Այս դեպքում Արցախի վերամիավորման հարցը, Արցախի ժողովուրդը, ինչքան գիտեմ, բարձրացրել են հարցը, որ ուզում ենք վերամիավորվել հայրենիքին, Հայաստանին։ Հայաստանի մեր ժողովուրդը ցանկություն ունեն ճանաչելու Արցախի անկախությունը։ Բայց եւ այնպես երկուքը դարբեր հարցեր են միջայլոց որ գտնես։ Բայց եւ այնպես թե Արցախի իշխանությունները օրվա, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները օրվա դիվանագիտական տեսանկյունից ելնելով այս հարցերին, ուրեմն առաջ լիարժեք պատասխան չեն տալի կամ չեն ամրագրում։ Դժվար է ալդալը, դժվար է ալդալը, ասեմ քեզի բարձ ցեղումը։ Եթե առաջին օրեն մենք երթային գայդ ուղղությամբ որ մենք պիտի միավորենք ասի երկու հայկական pedagogությունները եւ միացում լար մեր բանը, ինչ ինչ որ իրականության մեջ է վերջավորության բոլոր հայության փացանքը նաեւ ադե որ աս երկուկը միավորվի մեկ պետության մեջ։ Գներես պատական չասի որովհետեւ ժողովուրդը բրոնսները մեկնած միացում են, այո, որից հետո գնաց անկախացում կամ հետո։ Հարցը քեզի եսեմ ինչ է։ Հարցը այդպես որ դրվեցավ եւ ճիշտ ծավ որ դրվեցավ, որ Ղարաբաղի ժողովուրդը ասպարակային հայ են, գուզեն անկախ լինել։ Եթե մենք առաջին օրեն հարցը տնեինք, որ մենք գուզենք միանալ Հայաստանին կամ Հայաստանը պիտի առնե եւ միացնե, սա կնշանակե, որ երկիրը ուրիշ երկրի հողային տարածքեն ներս ներդրում ունեցած է եւ այդ հողատարածքը արած է։ Մենք չենք ուզեր այդպես դրսեւորել Ղարաբաղի հարցը։ Հետևաբար միջազգային ասպես կոչված քաղաքականության հիմունքներուն վրա մենք ացինք ճիշտ ուղությամբ եւ ասինք, որ Ղարաբաղի մեջ ապրող ժողովուրդը ինքնորոշման իրավունք ունի, իբրև ժողովուրդ, որ գուզե անկախ ապրել, եւ հետեւաբար ադպես դրին հարցը։ Հայաստանը օգնեց եւ այլն, ասում երկրորդական են, սակայն զավթումի հարց Հայաստանի կողմէ Ադրբեջանի նկատմամբ չի գա աս երևույթի մեջ, որովհետեւ հարցը գվերապերի Ղարաբաղի ժողովուրդի։ Ղարաբաղի ժողովուրդը որ որոշեց անկախ լինել, իկտորոշում ունենալ, իր վիճակը ինքը որոշել եւ հետեւաբար այդպես աղեղավ։ Ասպեկը պետք է շատ հստակ լինի մեր ժողովուրդի համար։ Փաղցանքը դարբեր բան է, բայց միջազգային քաղաքական ասպես կոչված ավանդությունները բահելը եւ այդ իմաստով աշխատելը դարբեր բան է։ Եվ մենք քացինք երկրորդ ուղությամբ, որ ավելի ճիշտ ուղությունն է, որովհետև չէին գուզեր, որ Հայաստանի վրա դրվի այլ երկրի հողերը գրավելու բիդակը։ Քիչ առաջ Լեռնային Ղարաբաղ, Արցախ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Արցախ ասացինք, որ հետո խոսանք։ Սա մինչ օրս մեր հայության մեջ թույլ են բռնում կամ այլ կարծիքներ են առաջացել։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, սա Արցախ է, եթե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ապա ուր մնաց Դաշտային Արցախը, Դաշտային Ղարաբաղը, ինչու երբ այս անունը սեփվեց կամ դրոշմվեց։ Եթե անունը որ դրվեցավ սովետական միության ժամանակ, Նագորնի Ղարաբաղ անունը որ դրվեցավ սովետական միության ժամանակ, սովետական միությունն է եւ այն ամենը որ ես կգարձեմ, որ ատկանալ փանչեր գացությունը, խորհրդային միությունը շատ հատուկ երբով ադունը տրավ, որբեսի Ղարաբաղը բաժնի երկու մասի, Լեռնային եւ Դաշտային։ Մեր մագան հողադարածներում մեջ աս երկուկը մեկ ամբողջություն կգազմեն եւ Արցախի բանն է, դահանքն է, որ գոյություն ունի,
որում մեջ գինա իմիջի այլոց նաև զանքեզուրի մեկ մաստալ, եթե իրագանությունը բիդի եսենք։ Հետևաբար մեզի համար, որ Արցախ կսենք, պետք է լեռնային Արցախ ասենք, որովհետև Արցախը այդ նահանգն է, որ պատմական Հայաստանի նահանգներուն 15 նահանգները մեկն է, և եթե նայինք անանյաշ իրագացի աշխարհացույցին, գտեսնենք խոմ, թե ինչ են սահմանները Արցախի նահանգին, որը գտնկրկե թե դաշտային և թե լեռնային Ղարաբաղները։ Մենք հիշում ենք, որ պետք է անցնենք գովազդի հարգելիս։ Սիրելի հեռուստատողներ, կարճ դադարից հետո կվերադառնանք և կշարունակենք մեր զրույցը դեռևս ունեմ մի քանի հարցեր, որով իրականության մեջ կարևոր են այսօրվա դրությամբ, քանի որ այսօր կրկին Արցախի հիմնահարցը կամ տարածաշրջանը պայթուն ավտանգ է։ Հարգալյան լսարան, շահունակում եմ զրուցս պատմական գիտությունների դոկտր Կարապետ Մոմջյանի հետ և այսօրվա մեր հիմնական հարցն է Արցախը և առհասարակ տարածաշրջանը։ Ընկեր Կարապետ, մշտականորեն մեր դիվանագետների ուրեմն շրթունքներից հնչում է Արցախի հիմնախնդիր և շրջանության մեջ է դրված փողզիչում արտահայտությունները։ Կուզենայի այսօր իբրև պատմաբան ավելի պարզեցնեինք և լուսաբանեինք մեր հանրությանը միջազգային կոնվենցիաների այս երկու կետերի հիմնականում, ինչ ասել է ուրեմն ինք ժողովրդի ինքնորոշման իրավունք, ինչ ասել է տարածքային ամբողջականություն, որպեսի ավելի պարզ դառնա, որ ինչու մեր երկու երկրների, այսինքն մեր թշնամի երկրի և մեր երկրի, ուրեմն քաղաքագետները կամ դիպլոմատները առնչվում են կարծես մի կիլոգրամ խնձոր են վաճառում, այս աստիճանը հասած։ Պետք է ընդունենք, որ այս հարցերը շատ նուրբ հարցեր են և ընդհանրապես քաղաքական այրերը, դիվանագետները և այլն, որքան որ քիչ խոսին կամ չխոսին, երբեք շատ ավելի լավ է, քան թե այս հարցերում մասին պերանացի խոսին, ավելի լավ է գարտած գուր, կրված, ամեն ինչը, որովհետև ամեն մեկ բառ իր իմաստուն, հիմա գալով առաջին հերթին Ղարաբաղյան հարցի էյության։ Ղարաբաղյան հարցը երկու բաներով գտիտվի, երկու երևույթներով գտիտվի։ Մեկը, ասպես կոչված ժողովուրդի ինքնորոշման իրավունքի հարցն է, որը Ղարաբաղի ժողովուրդը կորցրեց, որովհետև գոյություն ունի միջազգային քաղաքականության և դիվանագիտության մեջ ինքնորոշումի իրավունք, և հետևաբար եկավ ասելու, որ ես Ադրբեջանի իշխանության տակ չեմ ուզերաբրիլ, և հետևաբար պիտի անգախ ապրիմ։ Մյուս կողմը, միջազգային դիվանագիտությունը և քաղաքականությունը նաև հիմնված է ազգ պետություններու հավաքականության վրա, ուր յուրաքանչյուր ազգ պետություն ունի անցերմղելի սահմաններ, և այդ սահմաններուն մեջը ովևէ մեկ ձևով անգախություն պահանջող շարժումը խոդոր կհամեմադի ասկ պետության հողային անցեր մխելիության կաղապարին, աս երկու պաները ուրեմն, երևույթները միշտ պախումի մեջ են իրարու հետ։ Սրանք օրենքներ են միջազգային կողմ։ Դեսեք, օրենք, ինչպես ասեմ, երկու կնալ գան, երկու կնալ գարելիություններ կստեղծեն, բայց երկուքը նաև հագաթիր են իրարու, և աշխարի վրա զանազան աշխարհադարացներու կամ աշխարհակրական դարացներու վրա նմանօրինակ հարցեր կան, և պիտի գոյություն ունենան, որովհետև միջազգային դիվանագիտությունը կամ քաղաքականությունը դագավիճ չէ գրծած վերջնական պատասխանը տալ աս երկուքի բանին, որ ինչպես կաշխատին աս երկուքը, երբ որ հագաթիր են իրարու։ Ամեն անգամ, որ ինքնորոշման հարց ունես, անձեռմխելիության հարց կրնա ստեղծվի։ Իսկ ամեն անգամ, որ անձեռմխելիության հարց կա, ինքնորոշումի հարցը պիտի դուժե, հետևաբար պրոբլեմ է, որ լուծում չի գա։ Եվ բանակցային գործընթացներ տեղի ունենան, մինչև որ դեղվասին, սակայն մինչև արդնվազն վերջին 100 տարվա պատմությունը նկատի առնենք, ոչ մեկ նման հարց, ուր բանիկացած է, վերջավորության լուծում հատուկ չէ կտած, մինչև որ ասպես կոչված քերբեդություններ եկած և բարդատրած են լուծում։ Արեք Կիպրոսի հարցը օրինակ է, Թուրքիան եկավ իբրև բեդություն, գրավեց գղզի ինգեսը, և մինչև այսօր այդպես կկալի, ճակավին ճանաչում չունի, բայց թուրք
գիբրացիները գիտեն, որ մենք իր որոշման իրավունք ունենք։ Եվ Թուրքիան եկավ, օգնեց, հիմա ասպարակային նաև հետաքրքրական է, որովհետև արդակին ուժմն է, որ եկած եւ գրաված է, որը սահմանային ալ չէ, հա, մեջերին ծով գա։ Իսկ Ղարաբաղի բարակային Հայաստանը օգնեց, բայց Հայաստանը չէր գրնարսել, որ ես պիտի առնեմ եւ միացնեմ, որովհետև ադիկա պիտի անցեր Մխելյության հարցը մեջտեղ բերեր, հողային անցեր Մխելյության հարցը Ղարաբաղի։ Իսկ երկրորդ, որ գխոսիք հարցումը այդպես մտրիկ, փոխզիջում բարը դա մեջը, փոխզիջում ենթադրե երկու կողմեն զիջում, Ղարաբաղյան հարցի բարակային մինչև հիմա գա այդ խնդրը, ուր Ղարաբաղյան հարցի արևմտյան լուծման կամ միջազգային լուծման բոլոր փաթեթները, որ մեջտեղ են, փոխզիջումի հարց չեն դներ, այլ միան հայկական կողմի վրա զիջում բարդատրելու գացություն մնե։ Հետևաբար ինչպես փոխզիջում գլա եւ խնդիր պիտի լուծենք, եւ որ միան մեկ կողմեն զիջում կբանջվի, այսինքն Ադրբեջանեն ինչ կբանջվի, որ ինչ զիջում պետք է ունենա Ադրբեջանը, որպեսզի աս հարցը լուծում բերվի վերջավորության։ Ադիկա դարբեր հարց է, որում մասին դրանք խոսի, բայց փոխզիջում գետատրե երկու կողմեն զիջում, ոչ միան միան մեկ կողմի զիջում։ Բոլոր պատետները, որ մեր վրա գբարդատրվին, որ միան մեր վրա զիջում դրված պատետները մինչև հիմա։ Ինչ կարող կա հանրային կարծիք կամ այսպես ձևակերպեմ, ժողովրդի մի հատվածը հորդորում է, որ ինչու են մեր իշխանությունները ընդհանրապես այս բանակցությանը մաս կազմում, գնում բանակցությունների։ Մենք պատերազմ հաղթել ենք, ճիշտ է, ունեցել ենք ժամանակի ընթերություն, չի ստորագրվել կապիտուլացիա, ինչպես որ աշխարհում ընդունված կարգ է, երբ որ հաղթանակը տանում ես, դիմացին էլ արդեն ուզում է, որ վերջացվի պատերազմը, ինչ որ մի թղթի վրա սահմանելի եւ այլն, եւ չանցնենք այդ թեմային, բոլորս հասկանում ենք ինչու է, ինչ կատարվում է։ Ես հասկացա հարցումը։ Հարցումը տասկացա, ասեմ շատ բարձ գեր, որ ժողովրդի գտնա խոսիլ աս հարցերում մասին, որովհետև քեզի ես եմ իրականությունը, մեր պետությունը, հակառակ եւ խոս պետք է երկու հարցեր իրար մեզ զանազանենք։ Մենք ունենք Հայաստանի pedagogական գարույցի հարց, ուր գա շատ մ հարցեր, ասպես կոչված մաֆիոզներու գոյություն, ասպես կոչված տրամաշորտություն եւ այլն եւ այլն։ Այդ փաթեթը մեկ կողմ ցկեք, որովհետև այդ փաթեթու փաթեթի գողքին գա նաեւ Արցախյան հարց, որում գծով մեր pedagogականությունը աշխարի, հա, մեր pedagogականությունը դիվանագիտական մեքենան աս կրզով աշխատի, եւ որովհետեւ քաղաքագիտ աշխարի մեջ կա բրիգասվեջ կոչված շագերդված, մենք պետք է աս փաներուն, փաթակցային թրույթներուն եւ այլը բաստացիկ, որպեսզի ցույց տանք, որ մենք ալ քաղաքագրտված ժողովուրդ ենք եւ այլն եւ այլն։ Հարցը երեւյալն է, ժողովուրդ ջան, դուք խոսեցեք եւ ասեք, որ ճիշտ չէ, աս հողերը մենք ազատագրեցինք եւ իդ պիտի չի վերադարձնենք։ Դուք գիտեք, որ ամեն անգամ, որ գխոսիք մեր pedagogական գարույցը, մեր դիվանագիտական գարույցը ավելի գզորանա դիմաստով, որովհետև որ մեր մեր դիվանագետները միդերտան եւ բիդի մասնակցի դա փանակցային կորձտացին եւ օրտիբացեն դրվի հարց, որ զիջումի պետք է երտակ, մերիները միդեսեն շատ բարձ, մեր ժողովուրդը չդուդեր ասպես բան մեզ, ինչպես կուզեք, որ մենք գնենք ասիկա, հա, հետեւաբար ես կգարձեմ, որ ասիկա շատ աղվոր ասպես յուղված մեքենամը պետք է ըննա, ժողովուրդը միդի բանջե իր գարավարությունը, որ զիջում բնավ չի գա, իսկ գարավարությունը միդի երտա եւ միդի խոսի եւ միդի ասե, որ իմ ժողովուրդը ցիզի արի չի դար զիջումի երտալու, հետեւաբար ինձ մե վաս անցեք, իմ դրվագես վարի չի գաս տեսակ բարակ, շատ բան է այդ դեպքում գերհզոր երկրների շահերն են բախվում իրար, եւ գերհզոր երկրները այս պարագային Ռուսաստանը կամ Արևմուտքը ենթադրենք պետք է պարտադրի, մենք էլ համաձայն չենք, ժողովուրդը համաձայն չի, նախագահն ասում է, որ իմ ժողովուրդը համաձայն չի, այսինքն հաջորդ քայլն ինչն է, պատրաստենք պատերազմին, արվեստն է քաղաքականություն, դիվանագիտությունը արվեստն է, Ռուսաստանը հարց կստեղծի գերտամ Իրանին, Իրանը հարց կստեղծի գերտամ Ռուսաստանին, Ռուսաստանն եւ Իրանը հարց կստեղծեն գերտամ Արևմուտքին։ Դիվանագիտությունը ճգունության հետ կապված է, որքան ճգունը լաս եւ որքան կարողանաս թիմացիդիտ ընտրիկներում պատասխանը տալ եւ վարյանին տալ պատասխանը, շահավորգել ես աս բոլոր կորձընթացները ժամանակի գորուստ են, որտեղ վերջավորության աշխարհը դակավին ատկանա քաղաքագրտված բոլորը մը չէ, ուր իրականության մեջ հարցերը փաթակցային կորձընթացներով լուծվին։ Եթե Ադրբեջանը քիտնար կամ քիդե, որ ինքը ռազմական ձևով գրնալու ձել Ղարաբաղի հարցը, վարդյան միգից չի գործընծներ, փորձեք չէ վերջին անգամ, ապրիլին էլ փորձեց պեկատ եւս, մենք բարեպախտ քիչ մնա լավ վիճակի մեջ ենք, գիտես ինչու, որովհետեւ Ադրբեջանը այսօր գեղեկավարվի ասպես կոչված Ալիևյան, ասպես
ահրելի ռեժիմի կողմ է, որ թերևս մեր ռեժիմը նույնիսկ ավելի լավ բան երևի, փայլուն երևի Ադորկով. Եթե Ադրբեջանը լար ավելի զորավոր երկիրը, որ գրնար իր բոլոր կարողականությունը տնել մարդական լուծում հարաշացնելու Ղարաբաղի մեջ, մենք այն անդենը, որ ահրելի խնդրի առջև գտնանք դրվել։ Այ արդեն շեշտեցիք մի քանի երկրների, հատկապես հարևան երկրների, գերհզոր երկրների անուններ, Արևմուտք, Ռուսաստան, Իրան։ Եվ այսօր տեսնում ենք մեր տարածաշրջանում, որ ուզենք թե չուզենք, ինչ որ ասացիք, արդեն տեղի ունենում է։ Անցնենք կարճ դադարի, կվերադառնանք այս թեմայի շուրջ։ Հարգելի ներս, կարճ դադար եթերում։ Հարգարժան լսարան, շարունակում եմ զրուցս պատմական գիտությունների դոկտոր Կարապետ Մոմջյանի հետ։ Մենք Կարապետ, շարունակենք մեր զրուցը։ Ինչպես ասացիք, այսօր փաստորեն Հայաստանը, Հայաստանի վրա, այսպես ասած, գերհզոր տիրույթներից Ռուսաստանի ազդեցությունն է Արցախի հիմնախնդրի հետ կապված, և այսօր Մինսկի խումբն է, համանախագահողներն են Ռուսաստան, հա Ֆրանսիա և Միացյալ Նահանգներ, և Ռուսաստանը փորձում է թելադրել ուղղակի կամ անուղղակիորեն, մենք էլ իբրև ռազմավարական ընկեր, փորձում ենք չնեղացնելով դիմենագիտություն խաղալ հետը, հա, բայց հարկ եղած դեպքում Հայաստանի կողմից կա արճակատում, հարկ եղած դեպքում Հայաստանը անցնում է այլ քայլերի, արևմուտք դեպի Պարսկաստանը։ Վերջին շրջանը հիշենք, որ Ռուսաստանը, երբ որ կանչեց մեր նախագահին և Ադրբեջանի նախագահին, կարծես թե այնքան էլ նորմալ չգտավ Միացյալ Նահանգները, որ ինչպես հիմնախնդիրը բոլորինս է, և տակից կուլիսների հետևից ես ինչ խաղարեք տալիս, հա։ Ըստ ձեզ, իբրև այստեղի ապրող մարդ քաղաքացի, ինչ էր սա նշանակում և ինչպես ընկալեց այս երկրի իշխանությունները։ Դեսեք, գիտեք, հարցը ասպարակայի պետք է ասել, որ միանշանակ մեկ հարցի կապված չէ։ Դժբախտաբար այսօր Ղարաբաղյան դակնաբը, որը սկսավ իր 50-ական թվականներում ունենք և կշարունակվի մինչև այսօր, ուզենք կամ չուզենք, օրգանական իմաստով կապվեցավ միջին արևելքի զանազան այլ հարցերու, ինչպիսին է օրինակի համար Սուրյո հարցը, ինչպիսին է օրինակի համար Կրդական հարցը, ինչպիսին է օրինակի համար Թուրքիո գոմե իզիսի նկատմամբ վարած քաղաքականությունը, քյուրդերու թեմ իր քաղաքականությունը։ Դեսեք, առաջին հերթին մենք գործընկեր ենք ռազմավարական Ռուսաստանի հետ։ Ես գիտեմ, որ շատ երկար որ օրինակի համար ասպեկը գարնեն իբրև ամբողջովին պրո-ռուսական գեցվածք, և գսեմ, որ Հայաստանը մինչև այն անդեմ, որ իր բոլոր հավգիտները տրած է Ռուսաստանի բայուսագի մեջը, վտանգի հարց ունի, որով հետև Ռուսաստանը ո՞վ է մեկադեն գրնաձախել Հայաստանին, ահա դեսեք Ադրբեջանի ձեկ կձախեգոր, ասկնեգոր, ատկնեգոր և Հայաստանը, այն ես կգարձեմ, որ ասիկա բարձ սալոնային խոսակցություններ են, եկեք հարցին էությունը նաին քիչ ավելի խոր երբով։ Մենք դագավին այսօր այս շապատ դեսանք երևույթը, որ անգամ ևս եկավ պաստելու այն ինչ, որ ես ասկե առաջ ըսած եմ։ Չորս տարի է գխոսվի Քյուրդիստանը ստեղծելու հարցի մասին, անշուշտ ադիկա բավական պրոբլեմատիկ հարց է, որովհետև քյուրդերը իրենք ներքնաբես համացանչ են, բայց եկեք տեսեք, որ Արևմուտքը և ասպարակային Միացյալ Նահանգները, որը ատկան քյուրդերու գողքին էին, որ ամեն բարդ կսեր գոր, որ Քյուրդիստանը արդեն իծ է դամդիլ, մի դլլա անբայման, հանգարձ եք տեսեք, որ որով հետև Թուրքիո մեջ խնդիր բադահեցավ, որով հետև Թուրքիո նախակահը սկսավ Ռուսյոգոմ ավելի երթալ և այլը վերջի մեկ ամսվա ընթացքին, հանգարձ Ամերիկան վաղցավ, գնաց իր փող նախակահը ըրգեց, որպեսի անոր Սիրաշահի, ռուսերուն ցերկը չինա, և անոր դիմաց, եթե հարցը պիտի ըլլար, որ քյուրդերուն
ցքե որբեսի քյուրդերը թուրքերը պետք է գածեվով դպեն քյուրդերուն ինչպես կսեն ցքեց որ ադիգա լավ ասիգա ի՞նչ պաստեց անգամը եւս ծախեց հա անգամը եւս պաստեց որ արևմուտքի վրա վստահիլը չլար հիմա ես չեմ ասում որ ռուսաստանը մեր ծավ աչկերուն համար է որ մեզի լավ գուզեն այլ եւ այլ ամեն ինչը փող փանգա դիմացը փանգա շահգա ասկային քաղաքական շահգա բայց արդյունավետ ես կոնեմ գիտեմ որ մուտյան ընթացքին ռուսաստանը շատ ավելի քիչ գծախե իր ճաշնագիցներուն նման գծախե քան թե ամերիկան կամ արևմուտքը ես ինչպես վստահ եմ արևմուտքին վրա բարեփոխտաբար մեր տարածաշրջանի մեջ ուր մենք կաբրիկ մենք ունենք մեկ այլ գարելյությունը եւս որը գներգայնա ասպարակային դեղական ասենք կամ շրջանային կարևոր բեկ ուժի հետ որը Իրանն է մենք շատ լավ գիտենք որ Իրանը եւ Ռուսաստանը բավական համախոհ են բայց նաեւ իրենց տարբերություններ ունին մենք ամեն բարակայի իբրև դիվանագիտ դական վարգած մենք պիտի դարողանանք աս երկու սլակներուն վրա նախալ այնպես որ ռուսերն հասկանան Իրանն հասկանա որ մենք երկու դիտ հետ պիտի աշխատենք իսկ եթե ոյը մեկը փորձի մեր վրա բարդացնել բամը որ մենք չենք ուզեր ամբողջովի միջկով գրանցնենք աս դիվանագիտ դական ճարբիգությունն է որը մասին գոհսեի քիչ առաջ Արդյոք մեկ 25 տարի անգախ պետականություն ունենալեն յետքը կարողացած է դաս տեսակի թիվանակետներ մեջտեղ բերել։ Ես պիտի հուսամ եւս եմ այո ունինք եւ ադ իմաստովալ աշխատի կոր ինչպես որ օրնակի համար բավական լավ վստահություն ունիմ մեր բանակին վրա ադ կանալ վստահություն պիտի ունենամ ոչ թե այսօրվա արդակին գործոս նախարարին վրա այլ թիվանակետներուն մարզված թիվանակետներուն որոնք քուլիստերու յետևեն աշխատին եւ ծրագիրներ կմշակեն։ Հետևաբար ասե խաղի էությունը խաղը ասե պիտի կարողանաս օրը երբ որ կա վրա պիտի տրեն բարդավորություններ ջնշումներ պիտի տրեն թունա ջնշումները պիտի տանիս բայց պիտի չիցես որ այդ ջնշումները վերջնական որոշումի վերածվին որովհետև ժամանակի գորուստ է միան եղածը նույնը հարցը գմնա հարցը Ղարաբաղյան հողերը որ ազատագրված են եթե դա չի գա շատ բարձ վերջնականը ասի գա է Եվ ադ ընելու հաբար ճամարդագություն մի դիխան դիվանագիտ դական իմաստով գխան դա ճամարդագությունը գրենք ադ դիվանագիտ դական ճամարդագություն կարող ինչ օրս ռուսաստանի պահվածքը կեցվածքը մեր նկատմամբ եւ ինչպես մեր պահվածքն ու կեցվածքը ինձ նկատմամբ քաղաքական եւ դիվանագիտորեն հստակ է բարձր սակայն հիշում եմ որ եղավ մի ժամանակ երբ ռուսաստանը մեզ ստիպեց որ գիտեք ինչ պետք է տնտեսական այսինչ հանձնախմբի մեջ մտնենք, միության մեջ մտնենք եւ օրինակի համար քարյուղը պետք է գնանք մեզանից այս գնով։ Օրին Պարսկաստանը մեզ առաջարկեց 10 անգամ ավելի այժմ գնով, չէ՞։ Այո։ Եվ այսօր եթե հիշենք վերջերս հանդիպում ունեցան, չէ՞, Պարսկաստան, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան նախագահները եւ այլը, այս հանդիպումից հետո Պարսկաստանի նախագահը կարծես թե ասեց ուղղակի օրեն որ ես չեմ կարող իմիջիալոց վերաբերվեմ հայ ժողովրդի հետ իմ հարևանի հետ ձեր քայլերի մեջ ինչ որ ձևով զգաստացում տվեց իրենց որից հետո հաջորդ քայլը նա արեց վիզայի դրությունը հանեց մարսկային առևտրի հետ կապված էս ամեն ինչը հանեց սա ինձ համար մեծ դուր բացվեց դեպի 70-80 միլիոնանոց մի երկիր հարևան երկիր բարեկամ երկիր մի երկիր որը թեկուս 90-ական թվականների երկրաշարժի կամ պատերազմի ընթացքում մենք տեսանք մեր իրականում հարևան եղբայր հարևան երկրի կեցվածքը մեր նկատմամբ։ Ինչ եք կարծում այս քայլից հետո ինչպիսի սև ամպեր կարող է կուտակվել Հայաստանի գլխին։ Դեսեք սև ամպերը պիտի կուտակվի միշտ պիտի կանանում, պիտի լան, որովհետև դժպախտաբար մեկ գաբրիկ տարածաշրջանի մեջ ուր խնդիրներով լեցում տարածաշրջանը Ուզենք կամ չուզենք մենք մաս կգազմենք այդ տարածաշրջանին։ Եվ ոս անգամը եւս կշեշտեմ, ալոք բոլորը որ գսեն, որ մենք արևմտյան երկիր ենք, արևմտյան քաղաքագրթության ժողովուրդ ենք, գսեն ոչ, թունքո աշխարհակրական դիրքովդ արևելքի մեջ ես։ Եվ հետեւաբար արևելքի բոլոր հարցերը գաստեմ վրա եւ թունալ մի աստվիս եւ մույսերնալ մի աստվի գեզմե։ Աս մեկը պետք է հստակը լաբեզի համար, իբրև քաղաքական սուբյեկտ։ Եվ անոր հիմա պետք է վարվի, պետք է խոսի մեր հարցերը լինելու։ Շատ բարձ է Ռուսաստանը, երբ որ մի փորձ է ի գդերը լալ ատ շրջ դարածքաշրջանին,
Շատ բարձ է, որ մենք կարողությունը ունենք Իրանի վրա վստահելու եւ ասելու, որ Ռուսաստանին քիչ զսպե։ Իրանը ինքը չուզեր, որ Ռուսաստանի լադա փոխ շրջանը մեկ անգամ են հարավային Կովկասի շրջանը, չէ՞։ Շատ բարձ է։ Այդ կարելիությունը ունենք եւ պիտի կորզազեք այդ կարելիությունը։ Շատ բարի, մենք հուշում ենք, որ պետք է անցնենք կարճդաթարի։ Շատ հետաքրքիր է, որ ինչպես նշեցիք, ավելի Ալևերյան ենք պատկան, բայց հեռավոր Չինաստանը հանկարծ ուզում է ինչ-որ մի ձևով խնդրի մեջ, այսինքն ոչ թե ուզում է խնդրի մեջ է մտել, ինքն էլ իր աջակցությունն է Հայաստանին, հատկապես վերջերս ցուցադրվելու երևույթին ապրիգեյան, եթե Հայաստանը լավ բադար գտեսնի, որ կամ լավ պարտնյոր գտեսնի, որ ասենք կարճատեր մենք հետո կշարունակենք մեր զրույցը, հայրենակիցներս մի քանի րոպեից հետո կմիանանք միասին։ Հեռուստատեսողներ եւ ռադիոլսողներ, շնորհակալ եմ զրուցս պատմական գիտությունների դոկտոր Կարապետ Մոմջյանի հետ։ Այսօրվա մեր հիմնական թեման է, ուրեմն, Արցախի հիմնահարցը, ինչպես նաեւ այդ տարածաշրջանը։ Ընկեր Կարապետ, վերջին շրջանում Ռուսաստանը շատ է հորդորում, բարձրաձայնում, որ խաղապահ զորք պետք է չեսնի Արցախ, հատկապես այն տարածքում, որտեղ որ հարևան է Իրանի հետ, սակայն գիտակցելով, որ մինչ օրս հայոց բանակը, Հայաստանի բանակը իզորու է պաշտպանելու եւ խաղաղությունը հաստատելու իրավիճակին տիրապետում է, Ռուսաստանի զորքերի իբրև խաղապահ մուտքը այդ մեր տարածաշրջան կողմ չի, ոչ Իրանը, ոչ արևմուտքը, ի՞նչ կա այստեղ թաքնված։ Նախ բացառված է, որ Ռուսաստանին արդոնվի միջազգային իմաստով, որ ինքը փոխզիջումնային այս փաթեթի մեջ, որ կգնգալ Վիգոր Մինսկի գոմե, որ ինքը իր խաղաբահ ուժերը իջեցրել է եւ դիրություն ունի այդ շրջանին վրա։ Առաջին հերթին Իրանը, որ իր ամենամոդի կրազմունգերներն է պետք է հաշվել, կամ պարտյորներն է ռազմավարական իմաստով, ինքը չուզեր այդ մեկը։ Ադիգա պիտի չուզե նաեւ արևմուտքը, պիտի չուզե նաեւ Թուրքիան, պիտի չուզե նաեւ Ադրբեջանը ինքը, հետևաբար այդ մեկը, որ գզարկացվի, որ ասպես միդիայի զանազան ոլորտներում մեջ էր, այդ կանալ բան թեմա չէ, չուր վերցնող թեմա չէ։ Հիմնականը սակայն ադիգա է, որ ասիկա շատ բարձ է երևույթը, երբ որ Հայաստանը սահման է Իրանի հետ, Իրանը ինչու պիտի ուզի այդ սահմանը հայկական ուժերը վերցրել այդտեղեն եւ դեղը դեղատրել ռուսական գայսերական ասպես կոչված ուժեր, ասուշ պիտի չուզի ամեն առաջին հերթին։ Երկրորդ հարցը վերաբերի փոխսիջումներու քաղաքականության բանին, պատետին։ Ես քիչ առաջ հարցատրում եմ՝ Մինսկ կամ Ռուսաստան կամ ովևէ մեկը, դուք կսեք, որ փոխսիջումային պատետ մը գա, պետք է մեջտեղ դրվի։ Լավ, փոխսիջումը գենթատրե երկու կողմեն զիջում, թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի։ Ուրը Ադրբեջանի գոմե բարդատրված զիջումները կամ ինձ զիջումներ պիտի գդարի Ադրբեջանը աս հարցը լուծելու համար, Ղարաբաղյան թջուկը լուծելու համար։ Մինչև այնտեղ, որ դուք հարցը կբարդատրեք այնպես, որ զիջումնային քաղաքականությունը միան Հայաստանի վրա տրված է, մի ակնկալեք, որ աս Միսկի աս փորձը եւս ովևէ մեկ արդյունքի գահացնի։ Չի հաստիր։ Լավ, ժամանակը կգործընցնենք, Ղարաբաղը դակավի մեր ցերկն է, մենք կբարդատրենք մենք մեզի ավելի եւս, եւ բարոյ Ադրբեջանը թողորձե քալ եւ ռազմական ցեվով յետարնել այդ հովերնային տոպորձը։ Այսինքն այսօր մեր հանրապետության նախագահը արդեն հրաժարվեց այդ ամեն ինչից, դա ասել է, որ պատրաստ ենք պատերազմի։ Շատ ինչի պատերազմ, պատերազմի ի՞նչ պատրաստ մի լինենք։ Այդ 4 օրը, որ դեղի ունեցավ, ադիգա նաև այդ պրոբլեմներն էր, ուր մենք 20 տարվա ընթացքին հանգած դեղ մի եկած էր գործեստե, որ սկսած էինք հանգիստ լալ, որ մենք գարանտի կհաղթենք ամեն անգամ, չէ՞։ Ադիգա մեզի հետ սկսածությամբ բերավ։ Եվ լավ է, որ ատմեգը ածևով եղավ սկաստությունը, որովհետև մենք այսօր շատ ավելի պատրաստ ենք, ես վստահ եմ, եւ ատմեգը չի գրտնվի, ատեսագիտը չի գրտնվի ակամ եւս։
Կարո, իբրև պատմաբան, այս օրերին Արևմուտք, Ռուսաստան, Իրան, ով է մեր բարեկամը, իրական բարեկամը? Աշխարի վրա բարեկամներ չգան, գան ասկային շահեր, և այդ ասկային շահերու համընկնումի իմաստով, բարեկամ եմ անգամ ասկոմին հետ, բարեկամ եմ անգամ ասկոմին հետ, բարեկամ եմ երկուկին, հագարակ մեկին, քաղաքականությունը սված է ասել, ճամարդագություն է, բայց խելացի ճամարդագություն։ Մենք իբրև բզդիկ երբիր, պիտի սորվի մենևրել աստեսագի թիվանակիտական ղարմաղալի մեջ որ գա։ Իրականության մեջ ադիգա է։ Մեծ բնությունները մեկ առավելություն ունին մեզ մե, կամ բնությունները, որ մեզ մե առաջ քոյություն ունին, ավելի փորձ ունին։ Թուրքիան արդուն, Թուրքիան 6-700 դարվա թիվանակիտական փորձ ունեցող երկիր է, Օսմանյան գայսրության օրերեն։ Ռուսաստանը ար, Անգլիան, Ֆրանսիան եւ այլն։ Աս մեր փոքր երկիրները, բզդիկները, որ 25 տարվա պատմություն ունին, մենք տակավին աջած չենք դիվանագիտական իմաստով եւ պետք է մենք ադիգա քննադենք իրական գարելյությունը եւ կարեւորությունը ադոր։ Եվ ադ իմաստով է, որ մենք ճամփա ունենք կդրելիք աբակային, եթե կարողանա մեր զինվորական սկաստության գողքին նաեւ դիվանագիտական ասպես գուր սկաստությունը մեջտեղ բերել, որը շատ կարևոր է մեզի համար այդ տարածաշրջանի մեջ իբրև ապրող պետություն եւ ժողովուրդ։ Կարող իբրև պատմաբան եւ Միացյալ Նահանգներում ապրող հասարակական քաղաքական գործիչ, դուք գիտեք, որ արդեն ինչքան երիտասարդություն ունենք, հատկապես վերջին շրջանում, որոնք որ դուրս են եկել երկրից եւ սովորում են Միացյալ Նահանգների Եվրոպայի բարձրագույն համալսարաններում, թե իբրև դիվանագետներ ապագա, թե իբրև քաղաքական գործիչներ ապագա, ինչպես եք պատկերացնում մեր… Չեմ ուզեր հորենեսը լալ, բայց ես մեկ բան գիտեմ միշտ, որ ընդհանրապես դուրս ելողը եւ բաստակիտացողը, մանավանդ եւ որ դոկտորականը կստանա եւ այլն, այդ երկիրը, հյուր երկիրը, որ իրեն տաս դիարագեց, ամեն ինչ կտապե, որպեսի բահե այդ անցին, այդ երկրի մեջ, որովհետեւ ինքը որակ է այլևս եւ քանց է այդ պետության ուրսորվեցավ։ Ես կհուսամ, որ մեր հայության բարակային պիտի ըլլա այդ կարելիությունը, որ սորվել են երկը, ունենան այդ ասպես կոչված, չսեմ ասկայնական, որովհետև ես ասկայնականության ատկանալ չեմ ավտար, այլ գավադամ ասպես կոչված հայկականությանը, հայկականությունը շատ ավելի կարևոր է, քան ասկայնականությունը, որ աս երդասարդները պիտի ուզեն ետ երթալ եւ իրենց երկրի մեջ ներդրել իրենց մասնակիտությունը։ Սա նաև կնշանակի է, որ աս մեր այրերը, որ կան Հայաստանի մեջ, մանավանդ տրամակլուխները, թիզող եւ պանոնող, որ իրենք քիչմա անդրադառնան, որ իրենք էլ աս երկրի մեջ միտաբրին։ Եվ եթե աս երկրի մեջ կուզեն գորաբրել, պետք է թիկուկ կանգնին աս երդասարդության մասնակետ, մասնակիտացած երդասարդության, որովհետև ասոնք են աբական Հայաստանին, այսինքն վերջավորդյան ընդունինք, բայց ժողովուրդը միտնլա, բայց կարևորը մասնակիտական լիցքը դեկու, այդ մասնակիտական լիցքն է, որ կարելիություններ միտը ստեղծի աբական համար։ Մի քանի ամսից հետո պետք է մեր երկրում, Հայաստան աշխարում նախագահական դրությունից, այսպես ասած, պետք է փոխանցում լինի դեպի պարլամենտական, իբրև սփյուռքահայություն, այս նոր դրությունը մեզ ինչպիսի իրավունք է տալու, կամ ինչպիսի պարտականություններ է տալու, իբրև սփյուռքահայություն նեցուկ կանգնենք կամ գործոն մեր մասնակցություն ունենանք մեր երկրի կառավարման գործում, մեզ հուշում է, որ մնացել են ընդամենը 1.5 րոպե։ Հա, ես ադիգապիտ հարցնեի։ Այո։ Ես կարծեմ, որ ընդառաջ այդ բանը գա, որ մեր գլուխի վրա գարտացին ու գարտացին բոլոր քաղաքական այրերն ալ, որ եթե այդ անցումը բադահի և նախաքաղաքական տրույթերն անցնինք ասպես կոչված խորհրդարանական տրույթին, շատ ավելի լավ կարելիություններ պիտի ստեղծվին, երկրի ներքին հարցերը բարեփոխության ենթարկվելու կարելիություններ գայվան։ Հուսամ ասածին ճիշտ է, ես պրոբլեմը սադիկա է, որ ես կհավատամ, որ տրույթը չէ, որ կփոխեգացությունները, այլ մարդ անհատը կփոխեգացությունները։ Եթե մարդ անհատները, որ կան Հայաստանի մեջ և կարողականություն ունին այսօր 25 տարվա ընթացքին իրենց ապարած տրաններով, ասով, անով և այլն, եթե քիչ մը դարբեր սկսին դիտել գացությունը և դեսնե, որ ասիկա հայրենիք մը թե իրենց և թե իրենց ազավակներուն համար, և ադոր համար կարևոր է, որ պարկավաջումը սկսի իսկական ձիլ դետել Հայաստանի մեջ,
որբեսի ժողովուրդը դուրս չի գա աս երկրեն, որբեսի մասնակետները ուղեղահոս կչունենան Հայաստանեն, ես կարծեմ, որ իրենց համար ամենելավ փարիքը հրած կլան, մորցիր երկիրը, իրենց անձնական փարիք հրած կլան իրեն համար։ Ադի մաստով ես տագավին համոզված եմ, որ մարդն է, որ պիտի փոխի և ոչ թե թրույթը կամ թրույթը։ Հուսակ սակայն, որ սազդիջիշը նաև թրույթը նաև նորություններ ալբեր է, որը ես այս վարյանից չեմ ներնարգոր դեսցել դեր։ Շնորհակալություն, Գարաբե Մոմջյան, շնորհակալություն այս հետարքի զրույցի համար, դեռևս առաջիկայում կունենանք բազմաթիվ ծրագրեր և ձեր մտահղացումները կամ ձեր պայծառատեսությունները վստահ եմ, որ կհուշի և կօգնի մեր սպիրկայությանը։ Հարգարժան լսարան, ինձ ընդամենը մնում է ասել, որ պետք է հույսներս դնենք ինքներս մեր վրա, մեր ժողովրդի վրա, մեր սփյուռքի վրա։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից, նույն ժամին նորություններով։